ինձ հետաքրքրում է ձեր հայտարարությունը մի քանի օր առաջ կապված Հայաստանի Հանրապետության քաղաքացիների Ռուսաստանի Դաշնությունում վարորդական իրավունքների հետ կապված։ Ձեր հայտարարությունից անմիջապես հետո ռուսական կողմից եղավ արձագանք և պարոն Զատուլինը ընդունեց, որ կա խտրական վերաբերմունք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից։ Ինձ հետաքրքրում է արդյոք դրանից հետո որևէ խոսակցություն եղել է այդ թեմայով և ինչ փուլում է գտնվում հիմա այս խնդիրը, ինչու եմ օգտվելով առիթից բարձրացնում ձեր ներկայությունից այս հարցը, որովհետև սա չափազանց զգայուն հարց է դարձել մեր քաղաքացիների համար, և իսկապես մենք պետք է անենք ամեն ինչ, որպեսզի այդ խնդիրը իր հանգուցալ լուծումը ստանա։ Շնորհակալություն։ Ընդամենը 3 Մոսկվայում Եվրասիական տնտեսական խորհրդի միսն է, որտեղ օրակարգում կրկին կար այդ հարցը։ Այդ հարցը երկու ուղղությամբ է քննարկվում, բազմակողմ և երկու։ Բազմակողմ, քանի որ համապատասխան պայմանագիրը Եվրասիական տնտեսական միության մասին չի նախատեսում այդպիսի սահմանափակում։ Երկողմ, քանի որ այս սահմանափակումը իրականացվել է համապատասխան ռուսական օրենքով, և այդ օրենքը այնպես է ընդունվում, որ անդամ պետություններից միայն Հայաստանի վրա է տարածվում այդ սահմանափակումը։ Այդ ուղղությամբ աշխատանքը շարունակվում է, և մենք հույս ունենք, որ կկարողանանք հասնել արդյունքի։